Բարև ձեզ։ Մշակութային M Marketing-ն է բերել այսօր ձեզ։ Գտնվում եմ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գրասենյակում եւ այսօր ինքյուրը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հիմնադիր ղեկավար Սերգեյ Սմբատյանը։ Բարև ձեզ։ Բարձ, շտովակալ եմ հราวերս ընթունելու համար։ Ա Այսօր խոսելու ենք ինձ համար շատ հաճելի եւ հետաքրքիր թեմայից՝ երաժշտությունից, դասական երաժշտությունից, որը կարծես թե վերջին տարիներ նաեւ հայաստանի այց է քարտ դարձել։ Ուզում եմ մի փոքր պատմել նվագախմբի ստեղծման պատմության մասին, ինչպես հղացավ մի քնվագախումբը ստեղծելու, որենք գնում որտեղ է հասել, քանի երաժշտով սկսեցիք եւ հիմա ինչքան է ընդլայնվել հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հերեւ հա եմ արմենով ինպես սկսել ենք 2012-ին մեր առաջի հայերներ 2006-ին 25 հունվարի 25-ին մեր բեմելներ արդեն 16 տարի ակտիվ գործունեություն են ծավալում դասական իրացի հա մասնի խոսքից ինչպես որ դուք ասացիք եւ սկսեցինք փոքր կազմով հա օսանոներով ընկերներով գաղափարի շուրջ որը մենք ուզում ենք ստեղծենք մի նախագիծ որը որ մես կփայի միասին Շատ ճարտարապետ թիմային թիմ ստարտերով ցանցությամբ գնացինք առաջ եւ այսօր ներձեր հարցի մեջ ինչ ձերբերներ ունի նվագախումբը նվագախումբը այսօր արդեն լի իրավ միջազգային նվագախմբերի ընտանեկում ունի իր տեղը ունի իր ունիկալ հնչողությամբ լի եւ ռեպերտուարով լի ըմ ունկանդիների զանգված եւ իսկապես գայլը շատ երկար խոսել նվագախմբի Ձեր գրեմներից Հայաստանը դուրս եւ նաեւ հպարտ եմ որ նավագախումային երաշտական այդ ցերքը որը որ Հայաստանը ներկայացնում որը որ գնում է դուրս եւ մարտիկ լսելով նավագախմբին ցտում որ Հայաստանում ենք ունենք բարձր կատարողական բարձր երկրա արժեքներ եւ կատարողական արվեստ։ Մի խոս մուսանողների թիմային աշխատանքից միջև աշխարհահռչակ նավագախումը Էսպահին քանի երաշխիք կա նավագախմբում այսpun երերիշտ նվագախում կա 105 երերիշտ մեր մեծ ընտանեկի երերիշտ են ընդանան նվագախում Ես ինչպես եք online-ում, ինչու՞ եք եղին online-ում։ Ինչ պահանջների պետք է բավարարի մի գուցե երերիշտը, որปիսի դուք իրեն, այսպես ասած, qualify անեք, որ ընդգրկվին նվագախմբում։ Պրոֆեսիոնալիզմի արդյոք եւ պրոֆեսիոնալիզմի։ Ոչ պրոֆեսիոնալ։ Երաշխնեմ ընցանքություն, որ լինեն այդ դառնան նվագախմբի արտիստ կա процеսներ, ունկնդրում, ը պրոֆեսիոնալ մակարդակ եւ իհարկե դա արդեն մենք անոր երբ որ այդ ճանաչում ենք, մենք հոսպինգ նවාգր խմի մասին եւ Երևան քաղաքamazonawsես քաղաքներից չի աշխարի, եւ բոլորը շատ լավ ճանաչում ենք։ 4 տարի կանից մենք միասն ենք մետ-մեծանում, երերտներից շատ լավ ճանաչում են եւ արդեն դառնալով ուսանող եւ ավարտելով համսվերդը մենք գիտենք այն երաժշտական ուժը, որ մենք ունենք Հայաստանում եւ շատ ուրախ ենք, որ լավագույն երաժիշները տեսնում են իրենց պրոֆեսիոնալ ապագան <բայան հայան բայան> եւ գորտնոցուն գորտնոցյան ծավալը հնարավորուսն այս նորագախնքում եւ մենք փորձում ենք բոլորին ինտեգրալ զիլի ռեժիստներ, զիլթիմային ոքի, սակայն ձեր գործունեությունը այնպեսինն է, որ առանց մարքեթինգի վաճառքների եւ պրոդյուսերության, հա, պրոդյուսերական աշխատանքի, այսպես ասած, ինչ որ բաներ չեն լինի, հա։ Այի ձեր ողragայում ինչպես է իրականացնում մարքեթինգը, հատկապես մի քիչ այնպեսի ոլորտում որոշակի սպეციֆիկ է, հա, դասական երաժշտություն, որովհետեւ ունկնդրին հասցնելու խնդիր կա, ինչպես է զբաղվում մարքեթինգով միգուցե հանրային կապերով եւ հաղորդակցությամբ, թե Հայաստանում, լոկալ մակարդակում այ հա աշխանգի դա որ մեծո TV-ին բավականին շատ մեծ լուսաբանում է հենց նվագախմբի բոլոր համերգները բայց արդյոք դա բավարար է եւ Հայաստանում տեղական ու կենտրոնին հասցնելու համար ի՞նչ քայլեր են արվում Իսկ ապես նվագախմբի մարքեթինգից քայլը շատ երկար խոսել եւ փիլիսոփայական տեզիսներ օգտագործել որտեղ 18-րդ 19-րդ դարում արտիկ փիլիսոփայության ուսումնասիրում հիմա ուսումնասիրում են մարքեթինգ, որտեղ որ նույնպես կա ինչ-որ նույն principle-ը չի համ կալել դառաջ, դեղ մի հատ խնդիր պետք է մենք շատ հստակ պատկանցնենք, որ կա շուկա, շուկա եւ կա արժեքների համակարգ։ Դե նկատվում է դա արժեք ստեղծող մի գործակից է, ինստիտուտ է, որը որ ստեղծում է արժեքներ, որոնք որ կարեւոր են մեր համար, մենք հավատում ենք դրան ամեն դեպքում։ Եվ ի վեր կա նույն համերգը, որտեղ որ մենք կատարում ենք ռեփ պոպուլյար երաժշտություն, օրինակ Symphonic Jackson, օրինակ Hollywood, Symphonic Hollywood, Symphonic Mulfilmer, դա այն փաստն է, որ մենք պետք է պատկերացնենք, որ մենք այդ պոպուլյար երաժշտությամբ փորձում ենք անցանել մեր ունկնդրի զանգվածը։ Մենք անուններ երեխաների ունենք, նախագահը ծեր Փորձում ենք ինտեգրել նաև գրքեր, որոնք որ գրվել են երեխաների համար, դերաստության մասով։ Մենք ամենիցանում ենք ինչ-որ համահոջը մեր հազարական դեկից, բայց մարքեթինգը իհարկե կարևոր է, որ մարտիկը ապացուցնումնեն, որ նվագախմբը կարելի է սիրել։ Այսինքն մարտիկ կարող են կյանքի նորմ համարել, որ տարեկան 2, 3, 3-ից 4, եւ շատ ավելով, եթե 5 անգամ ապացուցնեն, որ դան համեղի, այսինքն՝ մենք պետք է ապացուցնենք, որ դա հասցնենք նվագախմբը իրենց տուն, իրենց նորմալ միջավայր եւ փորձում ենք նաեւ ներկայացնել ինչ որ ճիշտ ռազմարարական շուկա շուկայի ուսումնասիրելու համտությունը օգտгорձել որ elavelի մաչերը դարձնել որովհետեւ նվագախմբը իհարկե vann ein mark kans որոնք որ իրancs համար սովորական երևույթ չգնալ նվագախմբի համելին մի փոքր vann ու այդ երևույթը եւ փորձում ենք ամեն ինչ օգտագործել որտեւ նաեւ մեր միջազգային հաջողությունը ինչպես դուք նշեցիք մեծո ալիքը ֆիլմեր նկարանել նաև գախմբի մասին մեդիցինա մեզ բար վարձարում դա խոսում եմ եմիջազգային պրոֆեսիոնալ հաջողության մասին բայց նաև փորձում ենք ռեկոնվերտ պատկերացնել անել եւ ներկայացնել հայաստանում որ եթե մեր այսօր այսօր ունենք նվագախում հայաստանում գործող որը որ միջազգայնացված պրեզում առաջացնում է հետաքրքրություն ապա մենք նաեւ ավելի հետաքրքրենք մեր լոկալ հանդեսը լոկալ հանդեսին եւ իսկապես ունենք հաջողություններ բայց միշտ զգտում ենք ավելի մեծ հա իսկապես վերջին շրջանում եթե իմ փորձից հա փորձեմ մեկնաբանել իմ տեսանկյունից սիմֆոնիկ հոլիվուդ համարգին ծonzeresն սարված այն երևի թե հայտարման պահին բայց այնպես չի որ մնացած համերգներին այնպես չի որ տոնսերը չեն սփառվում, այսինքն վստահ այդ ծայր ռազմավարական քայլերը, որ թեկոս մուլտֆիլմերի, թեկոս ֆիլմերի հայտնի սաունդթրեքերի միջոցով մարդկանց սիրել տալը, հա, սիմֆոնիկ երաժշտության ընդհանուր դասական երաժշտությունը միգուցե միգուցե չէ վստահ երկարաժամկետ ժամանակահատվածում իրենց հաջողությանն են հասնելու, բայց այստեղ նաև խոսեցինք երեխաների մուլտֆիլմերի մասին եւ ճիշտ դասիրակված, ճիշտ արժեքներ ներդրված երեխաների մեջ, մ ապագա հասուն մարտիկ են, հա, մեր ապագա ունակությունն է, որ միգուցե այդպես կկարողանա նաև իր արժեքային համակարգը, հա, ներդնել երաշխություն, դասական երաշխություն եւ այլ բարձր արժեքների մեջ, եւ ես գիտեմ, բոլորը գիտեն, միգուցե դաս A-ի պրոյեկտի մասին, կուզենամ խոսել հենց այդ պրոյեկտի մասին, որովհետեւ դա ռազմավարական քայլից 1 է, ենթադրում եմ երեխաների դպրոցահասակ երեխաների մեջ ցերմանելու այդ ցերը դեպի դասական երաշխություն։ Դեսեք, ավարտելով նախորդ հարցը որ մարքեթինգ շուկան այո նաև դա է որ մենք փորձում ենք ոչ միայն շուկան որպես smart սարողականությունն են մեծացնել մարդիկ որտոմս գնան այլ նաև դա է մեր ցանկալի տեղը որտեղ որ ուզում ենք մենք հասնենք որ մեր տոմսերը միշտ սպառվեն նաև ոչ թե միայն որ եթե երբ կատարում ենք սիմֆոնիկ հոլիվուդ այլ նաև եթե կատարում ենք շոստակովիի 5-րդ սիմֆոնիան կամ մալերիի 5-րդ սիմֆոնիան ավելի բարդ երացում բայց մենք փորձում ենք ինձ ամեն ինչը կոմպլեքսային պատկերացնել եւ եթե ունենք հաջողությունը այո մեր տոմսերը սպառում ենք կատարում ենք սիմֆոնի Ջեքսոն, բայց նաեւ ամենից իմանում եք որ մարտին Գանեվ բարձր դասականին, այսինքն դա մեր մեծ դեշուկան է եւ մեր դրան համապատասխան մենք մեծացնում ենք մեր երկացանքը, այսինքն ռեպերտուարը նոր բակալ խմբի ան անցերածի մեծանում է, որովհետեւ մենք փորձում ենք նոր բաներ, նոր բաներ, նոր ֆորմատներ նեվ առաջակել is the gall of thus ein das an ein ֆիլիսոփայական նախագիծն է որ իմ տեսլականն է եւ մեր թիմի տեսլականն է որ մենք երեխաներին պետք է սովորեցնենք ճանապարհը որ տարեկան մեկ կամ երկու անգամ գալ սիմֆոնիկի համերներին եւ ոչ միայն սիմֆոնիկի սիմֆոնիկիս կարող են սինփոնիքի. Սինփոնիքի սկսել որպես ռազմարական քեթ իրենց կյանքում բայց հետո շատ մեծ խնդրանք ունենք ու փորձում եք այդ դարպասներային ճանապարհային բացը որ մարդիկ շատ հեշտակ պատկերացնեն որ նվագախումբը դա իրա շատ ավանդական երկար խոսել ասած շատ արվեստները ուզում են բոլոր արվեստները ուզում են լինեն երաշտության նման, երաշտությունը դաշտամանից դուրս արվեստ է, բայց այո երեխաները մեր այն ռազմարական ազանգվածն է, ունկընդրին են, որոնք որ ձեռորեն վաղվա մեր հասարակությունը։ Եվ եթե պատկերացնենք, որ այսօր երեխաները կարողանանել դուն համագեցնել հետո եւ քննարկել, արդյոք Բրամսի սիմֆոնիան իրենք հավանեցին ոնց նմագեց նմագախումը, թե ոչ այդքան։ Ահա։ Նույնիսկ զդրան եմ պատրաստ այդ բանական որ նույնիսկ չհավանեմ ոնց չհավանվակա։ Բայց ես նինչու չհավանեմ։ Ես պատրաստն եմ շատ մեծ սիրով։ Ես դա պատկերացնում որ դա կլինի ֆանտաստիկ հասարակական հաջողություն, որ մենք պատկերացնենք, որտեղ մենք երբ որ գնանք թատրոն, երբ որ ֆիլմ ենք նայում, վերլուծում ենք հասկանալ որտեղ շատ մաչելի լեզով ենք կոմունիկացվում։ Երաշխնում եմ նույնպես դե կոմունիկացիոն մի ձևաչափ, որը որպեկե մենք զգանք is գալումը պետք է դրած շփվել եւ դասան այն նախագիծն է որ մենք խնդրում ենք երեխաներին որ այս լինելու է այս տեսակի ծրագիրը լսելու համեցեք դալիչ լսեք վերլուծեք եւ հետո եկեք խոսանք եւ մենք փորձում ենք այդ իմ պատկերացնամ եւ արդեն համոզվում որ մենք ունենք ինչ-որ ծուսանիչներ ունենք որ երեխաները ինտեգրվում են եւ ունեն ցանկություն որովհետեւ իսկապես եթե դուք ցույց տաք մի արժեք որը որ, որ մարքանս գրվում է եւ ուրակի խոսում եք մարքանս այդ որ իսկ դուք ի՞նչ եք հասկանում դեղից իրենք վերելցում են ես գում են որ շատ են հասկանում դա փորձում ենք կամացմած ինտեգրել ամեն դեպքում ունենք 30% հաջողություն որ բոլոր ավագ դպրոցի երեխաները վերադառնում են հակալեսեն <վեյ> եւ դառնում են դառնում են սիմֆոնիկի այս բարագը սիմֆոնիկի ոդով մենք հոսմի նախագծի մասին բայց ես ցտայեմ որ եթե երեխաները պատկերացնեմ որ դառնան ուսանող եւ որ արդեն մտնան կյանք որ պետք է գնան սիմֆոնիկ դասական դրսեն համերգի որ а ավելի լավ պատկերացնեն են եւ իր երեխան ու իրենց կյանքում տեղը գտնի, դա գլի մեր բոլորիս մեծ հաջողությունն է։ Այս բարակը դաս AI հաջողություն։ Բնականաբար, տասեք խոսեցին քասարակությունից եւ ուզում եմ շնորհակել մի շատ ցավոտ թեմայի անդրադառնալ։ Երկու օր առաջ թատրոնում էին եւ չնայած բազմաթիվ քննրանքներ էին, որ անջատել հերախոսները։ Չմոռանաք հետո միասնել ձեր հերախոսները։ Էլի գտնվեցին 5-10 հոգի, ու հերախոսը զնգում էր, ծնգում էր, ինչ որ մեսեջներ էին գալիս։ Համերգի ժամանակ ավելանում է նաեւ կտորը որը պետք է դա խանգարում է երաժիշտներին փոխվում է արդյոք, հա, ստատիստիկան մարդիկ ավելի քիչ են հերախոսները միգուցե միացած թողնում եւ ինչ անենք, որըլ այդպես չլինի Շոորեսն էլ է պետք մարկանց մենք մեծ խնդիր ունենք, մենք բոլորս փորձում ենք ձեավորել մեր կյանքի փիլիսոփայությունը պահանջելու նկատմամբ, պահանջել չի կարելի պետք է ողրացնել եթե մարտիկիման որ պետք չէ հերախոսը միացած դա մտնել ամեգա سرا եթե դա չան անի պահանջել այն ֆորմատը چې որ վերեում է հաջողություն ամեն դեպքում մենք ես տեսնում եմ որ ունենք մեկ հաջողություն որ մենք հիմա կիրառում ենք մի ձևաչափ որ մարկանց օրակի ինչ որ դպագրական նյութ նյութ ենք տալիս տալիս ամեգից առաջ որտեղ որ գրած է որ mass դ դ դ գրված են Տերեգորյան mass-երը եւ գրում ենք նաեւ Տեվողությունը։ Չէ, ոչ թե, որի օրինակ Mendelssohn-ի սիմֆոնիա, Տեվողություն 42 րոպե։ Եվ մարդիկ դա արդեն պատկերացնում են, որ դա max record ունի, որը որ պետք չէ ծապահարել։ Ամեն դեպքում դա խնդրիջ չէ, շատ մեծ դա խնդրիջ դրանից շատ մեծ է այս տրագիկ երևույթը պատկաներ, բայց ես կարծում եմ, որ այդ լույսման ճամբարը դա ինչ որ Որակ կարգ է, ոնց պետք սորստան, որ, է մենք սորացնենք մեր հասարակությանը, որ դայլը մշակույթ, որ դու գնում ես թատրոն, ինչ պետք է անեք։ Իսկ այսինքն դա հակոստից սկսված։ Ինչպես ներկայանալ։ Հակոստ՝ նայ դիք թատրոն գնալ դու մեն ժամանց չէ, պետք է իմանալ դու որտեղ եք գնում։ Այ դաս այ մեն քանի բնությունն է շատ կարևոր է, որ դու գնում եք օրինակ Համերգի, ոչ լեսել եք Մալերի սիմֆոնիան առաջի։ Եթե պետք է դες լինի հետաքրի, որ դու իմանաք Մալերսի վարեն առաջի ինչի մասին է։ Այսկանին կուակինա չէ որ դուք եք մեկ ժամած, մենք գնացինք համերգ, արամ հաշար համերգ էր, սիմֆոնիկ, շատ լավ, էլ շատ լավ, էլ արդեն շատ մեծ հաջողություն է, բայց եթե մենք ավելի բովանդակային նայենք, որ մարդիկ գնում են ելուսմեն սիմֆոնիան, բետհովենի 5-րդ սիմֆոնիան, ինքը ինչի մասին է, ինքը ինչ, ինչ ֆորմուլայի մասին է այդ սիմֆոնիան, մարկանց շատ ավելի կգրավի եւ այդ ճիշտ օրակարքի վերջում մենք ունենանք մարկանց զանգված, որոնց որ սիրում են դասական երաժշտություն, ոչ թե որ եթե գիդեն որ դա պ Դա շատ կարևոր, դա լավ մեծ է։ Այլ դա կլինի, այո, իրանց նորմալ կյանքը։ Նորմալ կյանքի մի մաս։ Շատ լավ, վստահ դաս ա նախադառնությունը այս հարցերը եւ մի շարք այլ հարցեր լուծում կտա։ Վերադառնանք նվագախմբին, կա երաժշտական գործիք, որի նկատմամբ թե հետաքրքրությունն է, թե միգուցե օկտագորձումը նվազել է եւ շուտով գուցե մասնակետ չգտնվի, որ կտիրապետի այդ երաժշտական գործիքին։ Շատ դե բուկ ծառոթ ու կարևոր հարցը նույնիսկ այն որովհետեւ օրինակ հոբոյ ըհը հոբոյ հոբոյ անենի մեծ քանակի դե ունենք Հայաստանում բայց ոչ միայն որ չկան չէ կան բայց իրականে շատ դուկ ուզենք որ շատ շատվել շատ երաժի ներդեն այդ գործիկը որովհետեւ նվագախմբերը դրա կարիքը շատ ունեն գարարա փող կոնտրաբաս թավջուտակ կան գործիներ որոնք որ շատ պոպուլյար չեն երևի թե ամենテゴ այդպես է բայց հայաստանում շատ ավելի վարարտայացված է եւ շատ ավելի մեծ կարիք ինգզում այդ գործիքների այդ ասեք մենք տեսնում ենք բեմում հա երաժիշտներին բայց իրենց արորիայից մի քիչ չենք հասկանում արդյոք երաժիշտը առավոտյան հա ոնց որ մենք ակամ երկի հոնահարը առավոտյան մերպես գնում է աշխատանքի եւ վեցին ավարտում թե այլ այլ կանոններ են գործում երաշիշների համար դա իսկ աշխատանքային օրերի երաշխիշները դա փորձերն են երաշխիշներն պարապում են պատրաստում են դու փորձերն են նավագախում pf ինչ խոսք դա համայնենն են եւ երաշխիշներն ավագեն տարբեր շնաբագախում վերում եւ ը երեջներ կան, որոնք նույնիսկ ամենօրեն են կուննում այ համերներ, որը որ շատ դժվար է։ Okay։ Եթե խոսքը գնա Հայաստանի մասին, մի փոքր ավելի սերմ շուկա իմաստն է դա խոսքը գնում, բայց օրնակ ունեմ այնքան երեջներ, որոնք որ օրնակ ամբողջտեղ Լոնդոնում եւ նույնպես ունենում են երկու համերկ օրական։ Այդպես բաները լինում, այսքան շատ հագեցած օրեր երեջների մոտ, այնպես չի, որ այնպես եթերային ենց օդեր մարիներեսն շատ պրակտիկ կյանք է բայց այսքան առաջա դրանք դա երաշտությունն է ինչը որ եթե մենք խոսենք երաշտության մասին կարծում եմ որ շատ յերանիկ մարտիկ ենք որովհետեւ զբաղվում ենք ամբողջ օրը այն կարևոր միավորով ինչը որ ինչը որ շատ ենք սիրում Շունակեր միաժիշների թեման, երաժիշտը ամեն երաժիշտ ունի իր փոխարինողը նվագախմբում։ Ենթադրենք, չի գիտեմ, հիվանդացավ կամ ինչ-որ անձնական պատճառով չկարողացավ ներկանալ ֆորցի կամ համերգի։ Կա փոխարինող թե կարող է մի երաժիշտ էլ չլինի եւ նվագախումբը դրանից չիտ ուժերին։ Provocacionar չեմ ցալի։ Կան, իսկ կան տարբեր դերեր։ Այսինքն կա, որ ավելի մաչելի բացնեմ, կա առաջի ջուդակների խումբ կամ երկրորդ ջուդակների խումբ, որտեղ որ կան առաջի օինակ առաջի ջուդակների խումբ, ամենամեծ խումն է նվագախմբում 15 երաժիշտ համեղին, որովհետեւ մեկը հիվանդացավ, շատ վատ է, բայց կատաստրոֆիկ չի։ Եթե բեզնավարքում կա նաև օրինակ առաջի առաջին ինֆլեյտը կամ հոբոյ, եւ նաև բարքում, եւ համեղը չի կային առանց այդ դերակատարի։ Դե այդ դեպքում կա ինչ-որ մեկը։ Այդ դեպքում կան ունենք գոլեգան գեներ, որոնք որ միշտ պատրաստ ենք մենք իրար ոգնենք, քանչի։ Դա դա ռիսկային գոտի է, որտեղ որ շատ ենք մենք հայտնվում, ինչքան շատ համեղ է դրան ավելի մեծանում այդ ռիսկի գործונה, բայց ընկեների շնորհիվ հաղթարում են։ Հաղթարում դա մեկ այլ ոչ մասնագիտական, ուղղակի դիլետանտ հարց, բայց ըստահեմ մեր դիտողներին հաստատ կհետաքրքրի, ինչ կլինի, եթե երաժիշտը իր մասը հանկարծ չկատարի համերգի ժամանակ։ Սովորական մահկանացուների գլխի կընկնեն, թե միայն մասնագիտական ականջ ունեցող մարդիկ կարողանան հասկանալ։ Եթե չկատարի։ Չկատարի։ Դե տեսեք, օրինակ, օրինակ վերեն որ ավելի նույնպես ու դմաչին են յետը, օրինակ Չայկոսկու 5-րդ սիմֆոնիայի գալերփողի ամենա շատ հայտնի մենանվագը սոլոն եթե չկտարեց դուք ինձ կզգան։ Okay, հա։ Բայց խոսքը նույնն արարտի դուդակների խմբի երաշտական բովանդակային ծանեբեռնակազմի մասին, այսինքն եթե ծանը բեռնված է, ասես որ ունեմ մի սոլոներով, այո, դուք դա կզգաք եթե չ Բայց մասնագետներն իև նույնն է կզغان ամենափոքրիկ թերությունն էլ։ Հիմա որ մասնագետները կզան շատ մտահոգությամբ մասնագետները դեզման չեն գողացել։ Այո, շատ լավ։ Բացի օֆիցիալ հաղորդնել, ես երբեմն նաև նկատում եմ մասնավոր ինչ որ միջոցառումների ժամանակ եղել են դեպքեր, որ պատվիրատուն մի այնպիսի քelkից դուրս խնդրանքով է դիմել, որ չի փոքր մարգելեք, որովհետև չի կարողանա, ասենք, չի գիտեմ, նվագախմբի աշխատանքի հետ կապված, ի՞նչ էի, իաշտը կանչ أشակի կամ այլ այդպիսի կուրիոզ ներհետ կապված եղել այն դեպքեր։ Չեմ հիշի մեկը, բայց վստահեմ, որ դրան են տենց շատ տենց ար բացասներ, բայց բայց ավարտվել են իր խնդրանքով, որ դες նույնիսկ այլի չկանգի, բայց դա անիրական է։ Հա բայց եղել են եղել են։ Ֆորս մաժոն չեն եղել, որ տենց համագիծ առաջ տենց սպոնտանտ բաներ լինեն, բայց եղել են շատ տարբեր ցանկություններ, բայց նաև կարծում եմ, որ այդ մեջը որնե՞ն է կարևորը, որ ինչ որ ավելի մասնավոր անկերություններ, պատկերացնում եմ, որ իրենց ինչ որ մի երևույթ պետք է լինի նոր գախում մի շուրջ կամ դիերես շուրջ եւ դրա համար 얘ք արդեն մարդ են պատրաստ դա այդ քայլին, որ նվերը հերևիր մենակախում, այդքան այդքան պատկերացում ունի որ պետք է լսել նաև նվագախմբի պահանջները։ Ահա, հա, եթե հասնենք այն լեվելին, որ կարողանում ենք կցնել Սերգեյ Սմբատյանին եւի նվագախմբին, այդ բոլոր պահանջները կլինեն։ Մեկը մեկեր ենք փորձում շատ ճկուն լինել, բայց դա ամեն ինչ է սա ճիշտ սահմանների մեջ։ Ահա, բարձ։ Լավ, եթե փորձեմ

Ո՞տեվ կարելի է շատ ավելի važqar արդելիներ։ Ամեն շատ լավա, մենք բոլորը սպորտ մեկան ենք, որ ավելի լավ լինի, բոլոր զասելով մեր նորակախումբը եւ մեր ինժեները, դե քոլեգաները մեծ ցանկություն ունեմ, որ Հայաստանում ուն կնդիր է շատ ավելի զգայուն լինի թե գերեջները ո՞նց են ապրում իր կյանքը բեմում որտեվ դա անադարձակ հերախոսներին եւ մշակույթի մոտ պետք է լսել հայերքը ո՞նց է պետք լինելուն կնդիր դա էլ է շատ կարեւոր դեր այո դերը միայն նվագախմբի դերը չի որ բեմում պետք է նաեւ ուն գնդիր ունի դեր եւ դա դա դելը թիմայնացնան որ մարդը գαλλիս է հայերքը սրա նվագախունը բայց մում դա լինի չունիat քemiա է ստեղծում որ դա էներգետիկ ինչ որ մի պատա որը որ պետքա մեզ ուժեղացնի եւ շատ գուզեմ որ հայաստանում ոնկնդրի զանգվածի մեծանա պատ շատ ավելի շատ մարտիկ պատկերացնեմ որ էներգիան շատ ավելի դրական լինի եսըըստայեմըըը շատ մարտիկ գան եւ շատ ավելի մարտիկ զան այդ պահանջը մենք ունենանք այնպես ուրիշ ճորակ ճորակ շատ լավ քննարկման նույնիսկ քննարկման կոմունիկացիան ուրիշ ճորակ հասարակության մեջ Այո, միանասենք։ Եվ իմ հաղորդման վերջում բոլոր հյուրերիս մի քանի բլից հարց եմ տալիս։ Բլից հարցը ենթադրվում է շատ կարճ եւ առանց մտածելու պատասխաններ, եթե պատրաստ եք գնացինք։ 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 Երաշխությամբ ցինց բացի ինչ այլ հոբիներ ունեք։ Չունեմ։ Ձեռամասելի կոմպոզիտորը։ Չոստակովիչ։ Որն է ձեր գեր բնական ուժը։ Էներգիան։ Ինչ՞ն է ձեր բոքե շնչում։ Երաշխությונה։ Կանի երկրում եք համերգ ունեցել չեմ իժում Կаниյա, ես եքան գործի քեք դիրապետում։ 1։ Դիրիժորական փայտիկա, յուրահատուկ փայտիկ է, թե կարող է լնել, ասենք, սովորական մատիտ։ Նույնիսկ մատիտ։ Նույնիսկ մատիտ կարող է լնել, եթե դիրիժոր չդառնայ, ով կներ Սերգեյ Սմբատյանը։ Դիրիժոր։ Մեւնույնն է։ Կаниժը մեն նվագախումբը նվագելի ամենաերկար համերգը։ 4 առանց ձեր ներկայացման առանց դիրիժորի։ Հա, նվագախումբ կարող են ավագել։ Իհարկե։ Առդ դիրիժորի։ Իհարկե, նայած ինչ երաշտություն։ Ա ինչպես եք հังստանում երկար աշխատանքային օրվանից հետո։ Չի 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 պատահել։ Որսորսորս Հայաստանը սանում եմ։ Գործում եմ գնել շուտ։ Շատ զնորակալ եմ Ջերմ զրույցի համար, հիշեցնեմ, որ այսօր զրուցում եի Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հիմնադիր ռեկոբար Սերգեյ Սմբատյանի հետ։ Մնացեք ում հետ։